Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք իրավապաշտպան Արսեն Բաբայանին, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Բաբայան, երեք իմ քայլախմբակցության պատգամավորները հանդիպել էին վարչապետի հետ և որոշել են, որ պետք է հրաժարվեն արտահերտ ընտրություններ անցկացնելու մտքից։ Ձեր կարծիքով ինչու իշխանությունը այսպիսի որոշում կայացրեց, կամ սա հանկարծակի որոշում էր, թե ինչ-որ քայլերից կամ ինչ-որ բաներից վախեցած էր իշխանությունը։ Թե գիտեք, ինքն իրենով նստեց որոշեց, որ պետք է ինքը անի արտահերտ ընտրություններ։ Հետո որոշեց, որ իր ուսապարկերին պիտի հավաքի ու միասին որոշեն, որ պիտի չանի ընտրություններ։ Դրա համար էլ հղումանելով հասարակական պահանջի բացակայության վրա։ Հասարակությունը երբեք չի պահանջել, որ Նիկոլ Փաշինյանը անցկացնի արտահերտ խորհրդարանական ընտրություններ։ Հասարակությունը պահանջում է հակառակը, որ Նիկոլ Փաշինյանը չանցկացնի արտահերտ խորհրդարանական ընտրություններ, հեռանա, որպեսզի նոր կառավարությունը, ժամանակավոր կառավարությունը անցկացնի նորմալ խորհրդարանական ընտրություններ։ Հիմա իրենք իրենցով հավաքվել են, իրենք իրենցով օրակարգ են փորձել փոխել, բայց չի ստացվել։ Այսինքն ընդառաջ գնացին հասարակության պահանջին։ Բայց չի եղել այդպիսի պահանջ, որ հասարակության որ հատվածն է պահանջել, որ Նիկոլ Փաշինյանը իր վարչապետությամբ պետք է անցկացնի արտահերտ խորհրդարանական ընտրություններ։ Այն ժամանակ, երբ ազգային շարժումը, հայրենիքի պետության շարժումը ցույց տվեց Նիկոլ Փաշինյանին, որ դու այլևս անելիք չունես իշխանության ղեկին, նա որոշեց, նա հասկացավ, որ իսկապես խնդիր ունի և պետք է հեռանա։ Եվ հենց հայրենիքի փրկության շարժումը նրան բերեց, հա, այդ գործողությունները նրան բերեց այն համոզման, որ պետք է անի արտահերտ խորհրդարանական ընտրություններ։ Մինչդեռ մենք ասում էինք, որ դու պետք է հեռանաս, պետք է ձևավորվի նոր ժամանակավոր կառավարություն, մեկ տարի պետք է իրականացնի հրատապ խնդիրների լուծում, որից հետո հենց այդ կառավարությունն է իրականացնի արտահերտ խորհրդարանական ընտրություններ։ Դա հիմա ինչի հրաժարվեցին այս մտքից։ Նա ինչի արեց, նա փորձում էր հասարակության մի ինչ-որ հատվածի, մենք շատ լավ գիտենք, որ կա այնպիսի մի հատված, որ ասում են, որ անպայման պետք է հեռանա, բայց դեռ չգիտենք, թե ով պետք է գա։ Փորձեց այս հասարակության այս հատվածին շեղել, ծրքերը հանդարտ տեսնել, ինչու, որովհետև ցանկացած հանրահավաք, հաջորդող հանրահավաք ցույց է տալիս ժողովրդական շարժման մեծացումը, եւ ինքը լինելով փողոցային պայքարի լավագույն, այսպես ասած, մասնագետներից մեկը, տեսնում է, որ իր վերջը վախճան է լինելու, եւ որպեսզի կարողանա այդ հավաք, այդ ժողովրդական ընդվզումը որևէ կերպ կանխել, այդպես մի թեզ գցեց, ասեց գնանք արտահերտ խորհրդարանական։ Բայց ինքը ասում է, որ դա բավարար չէ։ Ինչու չարեց արտահերտ խորհրդարանական։ Նախ ինքը ստախոս է, եղել է ստախոս, մնում է եւ մնալու է ստախոս։ Հերթական անգամ նա խապեց։ Խապեց նաև իր համակիների այն փոքրիկ բանակի, որ անում են, նույնիսկ մենք տեսնում ենք, որ ունի։ Դա պետական ծառայողներն են, պետական ծառայողների հետ փող կապակցված մարդիկ են, որովհետև այս ընթացքում նշած մարդիկ ինչ էին ասում։ Ասում էին, այլ կտեսնեք, հիմա կնի արտերտ ընտրություններ, Նիկոլը նորից կընտրվի, սա վեր գլուխը կջարդի։ Հիմա այդ մարդիկ էլ ասելիք չունեն, որովհետև Նիկոլի գլուխը վաղուց կոտրված էր։ Տեսնելով շատ լավ, ուսումնասիրելով նաև այն հարցումները, որ հատուկ ծառայություններն են իրականացնում, տեսնելով, որ չունի որևէ աջակցություն ընտրվելու, վերընտրվելու համար, պարզապես որոշեց, որ չէ, պետք է մինչև 23 թիվը փորձել իր իշխանությունը երկարացնել։ Դրա վառ ապացույցն է, օրինակ, Արտաշատյան դեպքերը։ Նա գնաց Արտաշատ, քաղաքացիների հետ հանդիպեց, քաղաքացիների մի մասը ոստիկաններ էին, մի մասը պետական աշխատողներ էին, մի քանիսն էլ այդ մարդկանց բարեկամներն էին, ընդ որում այնքան քիչ էին, որ երկու հոգի, երեք հոգի, երկու-երեք տարբեր դերակատարումներով էին հանդես գալիս։ Այս մարդը տեսավ վերջապես, որ ինքը ունի խնդիր, որ ինքը չի ընտրվելու։ Եթե չի ընտրվելու, գոնե միջով 23 թիվը պիտի փորձի պահել, բայց չի ստացվել։ Պարոն Բաբայան, բայց նայեք, ոչ միայն հասարակության պահանջին է հղում արվում, թե ինչու են այս որոշմանը եկել, այլ նաև խորհրդարանական և արտախորհրդարանական ընդդիմությանը, ասում են, դե իրենք նպատակահարմար չգտան, մենք էլ գնացինք այդ որոշմանը։ Եվ խորհրդարանական, և արտախորհրդարանական ուժերը երբևէ նման հարց չէին էլ բարձրացրել, որ նպատակահարմար գտնեին կամ չգտնեին։ Խորհրդարանական և արտախորհրդարանական ուժերն ասում են, որ ընկերջան, դու պետք է հեռանաս, եթե չհեռանաս, քեզ կհեռացնեն, առանց քեզ պետք է տեղի ունենա արտահերտ խորհրդարանական ընտրություններ։ Հիմա ինքը իրեն, իր շրջապատին, ուսապարկերին և ինչ-որ մի հատվածի մահանության
Փորձես տպավորություն ստեղծել, թե կա այդպիսի պահանջ, որ ինքն անցկացնի արտերև քաղաքական ընտրություններ, հիմա էլ ասում են, դե դուք չուզեցիք, բայց չէին էլ ուզել։ Ինչ որ կրկնում եմ, հերթական ստերի վրա հիմնված քաղաքականությունը իրականացնում։ Եվ վերջում էլ, ի վերջո, լավ, չենք ուզում, չենք էլ ուզել, այս դու ասել էիր, որ գնալու ես այդ ճանապարհով և 21 թվականին պետք է լինեն արտերև քաղաքական ընտրություններ։ Նորից խափեցիր։ Չզարմանաք, եթե վաղը կամ մյուս օրը ասի, չէ, այնուամենայնիվ պետք է լինեն արտերև քաղաքական ընտրություն։ Հիմա լավ է, որ լինել չեն լինելու։ Իրականում իշխանությունը հրաժարվեց։ Մենք պիտի հասկանանք, որ նոյեմբերի 10-ից սկսած քաղաքական օրակարգում որևէ փոփոխություն տեղի չունեցել։ Հայրենիքի փրկության շարժումը, նաև հայրենիքի փրկության շարժման մեջ չընդգրկված քաղաքական և հասարակական միավորումները պահանջել են մեկ բան՝ հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Այդ ընթացքում ինքն իր առանձին օրակարգով, ինքն իր առանձին կյանքով է ապրել, լույս աշխարհ է բերել արտահերթ խորհրդանական ընտրությունը։ Ճանապարհային քարտեզ է ներկայացրել ի վերջո։ Բայց գոնե հայրենիքի փրկության շարժումը երբևէ այդ օրակարգի մաս չի կազմել, երբևէ ինքն էր ուզում հանդիպել օրինակ շարժման մաս կազմող Վարգավաճ Հայաստան կուսակցության հետ, հանդիպել է Վարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարն, ասել է, որ չէ, քեզ հետ չկան ընտրություններ գնալու ցանկություն։ Նույնը նաև Լուսավոր Հայաստանի հետ է եղել։ Իրականում քաղաքական օրակարգում դաշնում որևէ բան չի փոխվել։ Հայրենիքի փրկության շարժումը շարունակում է իր պայքարը փողոցային, իրավական, քաղաքական ճանապարհներով և շարունակում է այն նույն ընթացքով, նույն օրակարգով, ինչ որ մինչ այսօր իրականացվել է։ Պան Բաբայան, ամեն դեպքում պահանջը դեռևս մնում է նույնը Նիկոլ Փաշինյանի և կառավարության հրաժարականը, բայց հրաժարական չի տալիս, հիմա իմացանք, որ արտահերթ ընտրություններ էլ չեն լինելու, բայց ի՞նչ է լինելու, ո՞նց եք պատկերացնում այդ քաղաքական գործընթացները առաջիկայում։ Նախ արտահերթ խորհրդանական ընտրությունների վրա երբեք շարժումը հույս չի դրել։ Չի եղել մեր պահանջների մեջ այդպես։ Եղել է հրաժարականը, բայց հիմա հրաժարական է չի տալիս այդ։ Իրականում 3-4 ուղություններ են։ Հրաժարական, հրաժարեցում կամ impeachment, քրեական գործի հարուցման քրեական հետապնդում կամ կառավարության մի մասի հրաժարական։ Այս պահին հասկացել ենք այն, այդ մարդը հրաժարական դեռևս չի տալիս։ Դեռևս չի տալիս։ Բայց կան դեռ մյուս հանգամանքներ։ Կար դեռ ազգային ժողովի անվստահություն հայտնելու ինստիտուտը։ Ի վերջո, եթե գնում էր արտահերթ խորհրդարանական ընտրություններին, մենք շատ լավ գիտենք, որ ինքը բացառում էր հրաժարականի ճանապարհով արտահերթ խորհրդարանական ընտրություններին հասնելը։ Հիշում ենք, չէ՞, որ ինքը տեղեկություն, այսպես ասած, գցեց հանրության կամ լրատվական դաշտ, որ ուզում են սահմանադրության փոփոխություններ անեն, որպեսզի ազգային ժողովը կարողանա ինքնալուծարվել։ Այո։ Մինչդեռ մենք այսօր գործող սահմանադրության կարգը ունենք, տալիս է հրաժարական, երկու անգամ չի ընտրվում վարչապետ, և արդեն իրավունքի ուժով ազգային ժողովը լուծարվում է։ Ինչի՞ չի անում, որովհետև վախենում է, շատ լավ գիտի, որ նույնիսկ ներսում, այն որ գրել էին, թե ինքը այլը աջակցում է վարչապետին և այլն, շատ լավ գիտեն, որ ստում են, որովհետև գիտի, եթե դա հրաժարական, կընտրվի նոր վարչապետ, որովհետև հենց իրենց մեջ կա խնդիր։ Եվ մենք այդ խնդիրները վաղուցվանից ենք տեսնում, պատգամավորները դուրս են գալիս, ընդհանրապես մանդատից են հրաժարվում, և այդպեսի բազմաթիվ։ Բայց ամեն դեպքում այս պահին իրենք մեծամասնություն են, այսինքն հնարավոր է, որ առաջիկայում ավելի շատ պատգամավորներ դուրս գան խմբակցությունից և մեծամասնություն են իշխանության մեջ, բայց իրենք մեծամասնություն չեն Հայաստանի Հանրապետությունում։ Դե ամեն դեպքում, եթե լինի անվստահության հարցը խորհրդարանի որոշողը իրենք են։ Մենք արդեն տեսել ենք, որ առաջիկայում դա հնարավոր է, որ լինի անվստահության հարցը, որ այս ուսապարկերը ինքնակամ չեն գնալու այդ քայլին։ Ո՞նց է լինելու, որ գնան այդ քայլին։ Շատ պարզ, ոնց որ եղել է ժողովրդը ստիպելու է նրանց, որպեսզի կատարեն այդ քայլը։ Շատ պարզ։ Իսկ ընդդիմության քայլերը ինչպիսին են լինելու։ Նկատի ունենք շարժման շրջանակում։ Այո, այո։ Շարունակվելու են պայքարը, շարունակվելու փողոցային պայքարը, իրավական պայքարը, քաղաքական պայքարը։ Այս ընթացքում իհարկե կարևոր է շակի պասիվություն կապված եղանակների հետ, կապված ընդհանուր մթնոլորտի հետ, մեր գերիների հետ, զոհված տղաների հետ, ընդհանուր հասարակության մեջ կար այդ հոգեբանորեն վատ վիճակը, որ դեռևս իհարկե ամբողջությամբ չի էլ անցել, բայց եղանակները տաքացել են, մի շարք հանգամանքներ փոփոխվել են և առաջիկայում սպասվում է հանրահավաք։
Պարոն Բաբայանի օրինակ այսպիսի մեղադրանքներ արդեն հասցրել են հնչեցվել, որ հենց այսօրվանից պետք է սկսեին այդ փողոցային ակցիաները կամ այլ ակցիաներ ընդդիմության կողմից, ինչու՞ չեղան դրան եւ արդյոք ուշացած չեն լինի։ Ես միշտ դրա մասին խոսում եմ, որ հասարակության սպասելիքները մի քիչ մաքսիմալիստական են, մի քիչ չափազանցված են։ Օրինակ պետք չէ կարծել, թե 1-2 եւ այս իշխանությունը հեռացավ։ Այն իրականում բարդ աշխատանք է, ժամանակ պահանջող աշխատանք է, չեմ ասում երկար շատ։ Բայց նաեւ զուգահեռ համել հնչում է այն կարծիքը, որ ինչքան երկար մնան, այնքան վնասները ավելի շատ կլինեն։ Միանշանակ այդպես է, բայց ունենք այն, ինչ որ ունենք։ Հիմա մենք էլ համբերելու ժամանակ ունենք։ Կան գործընթացներ, որ առանց ոնց չես կարող, օրինակ, ինչու ոչ այսօր հանրահավաք, որովհետև առնվազն կազմակերպչական առումը բազմաթիվ հարցեր պետք է լուծվի։ Սկսած քաղաքապետարանի իրազեկումով, կազմակերպչական բեմի տեղադրումով, տեխնիկական բազմաթիվ այլ հարցերի հետ կապված, այսինքն պետք է լինի ողջամիտ մի հատված, որ կարողանա ընդդիմությունը իր գործողություններն արդյունավետ իրականացնել։ Ես նաև իսկապես հասկանում եմ իմ մոտ էլ այդ պահանջը կա, րոպե առաջ, եւ միշտ դրա մասին ասում եմ, րոպե առաջ անհրաժեշտ է ազատվել այս իշխանություններից, որովհետեւ ամեն րոպեն այս իշխանությունը վնասում է Հայաստանի Հանրապետության շահին։ Բայց միևնույն ժամանակ չեմ կարող կտրվել իրականությունից եւ հավատալ, որ մենք գործ ունենք ոչ թե թուրքական իշխանության հետ Հայաստանի Հանրապետությունում, այլ կիսով չափ գոնե հայկական իշխանության հետ։ Մենք գործ ունենք թուրք-ադրբեջանական իշխանության հետ։ Այս մարդիկ ներկայացնում են թուրքերի եւ ադրբեջանցիների շահերը։ Ես նույնիսկ արդեն կասկածել եմ հայտնում, որ խորը կասկած ունեմ, որ նրանք ընդհանրապես հայ են։ Այսինքն նրանց հետ ավելի զգուշ պետք է լինել, պարոն Բաբայան։ Թուրք չեն։ Եվ խիստ կասկածներ ունեմ, որ նրանք լավ են, թուրք են, որովհետև կրկնում եմ, ինչի եմ կրկնում, որովհետև շատ եմ սրա մասին ասել, միայն թուրքը, միայն ադրբեջանցին կարող էր Հայաստանի Հանրապետությանը խաբել, ասել օդը լիարժեք փակ է Արցախի տարածքում, չփակեր, որպեսզի մեր զորքը, մեր զինվորները, մեր տղաները գնային հենց օդից զոհվեին, միայն թուրքը կարող էր այդպիսի բան դիտավորյալ խաբել, դիտավորություն կարող է կարծիք ստեղծվել, թե չկա, այն իրանք չգիտեին, որ օդը փակ չի։ Ասում են, թե օդը հնարավոր չէ լիարժեք փակել։ Ոչ, լավ է, հնարավոր է։ Եթե նույնիսկ հնարավոր չի, ապա ինչու էիք ստում։ Բայց պատերազմի վերջին 10 օրը օդը լիարժեք փակեր։ Պարոն Բաբայան, օրինակ այսօր Լիլիթ Մակունցելի, երբ հանրության պահանջին անդրադարձավ, ասաց, որ այդ ակցիաները լինում են մի քանի հազարանոց եւ հնարավոր չէ այդպես հասկանալ, թե հանրային պահանջը որն է։ Հիմա այս նոր հանրահավաքները, ակցիաները հնարավոր է ավելի բազմամարդ լինեն, որովհետեւ հասկանալու համար անհրաժեշտ է ունենալ ուղեր։ Եթե չունես ուղեր, չես հասկանա։ Հասկանալու ցուցիչներն են հանրապետության նախին բոլոր նախագահները, գործող նախագահը, երկու կաթողիկոսները, համայնքների մեծամասնությունը, հազարավոր կազմակերպություններ Սփյուռքում։ Չէ, բայց իշխանությունը քանակ է ուզում տեսնել։ Իմաստն է, հետո գալիս են, չէ, հասկանալու համար իրանք պետք է հասկանան։ Եվ շատ այլ մարդիկ, կառույցներ, ինստիտուտներ, այս բոլոր կառույցների, ինստիտուտների եւ մարդկանց հետեւում կանգնած են հանրության մի հատված։ Եվ այս բոլոր մարդկանց, երբ որ միավորում են եւ նրանց աջակցող, նրանց հավատացող, նրանց հետևից գնացող հանրությանը, տեսնում ենք, որ գործ ունենք ժողովրդի զգալի մեծամասնության հետ։ Փողոց դուրս չեն գալիս, պարոն Բաբայան, իշխանությունը ուզում է փողոցում այդքան շատ մարդու տեսնել։ Դա իրականում հնարք է, որովհետեւ ինչքան էլ մարդ դուրս գա փողոց, նրանք միշտ կարող են ասել, որ մենք ունենք 800,000-ից ավելի ձայն։ Երբեք Հայաստանի Հանրապետությունում ժողովուրդը փողոց դուրս չի գալու։ Երբեք Հայաստան չի եղել աշխարհում որևէտեղ։ Երբեք 800 կամ 900 հազար մարդ դուրս չի գալու փողոց։ Եկա նորմալ է։ Քաղաքական առումով շատ բնական է։ Հիմա եթե դուրս գա փողոց 30,000, թե 300,000 մարդ, ինչի 800,000-ը նրանք կարող են այդ մանևրն անել։ Սա էժան քաղաքական շուտ հնարք է, որը կիրառում են գուցե որոշ մարդկանց որոշ մասի մոտ դա ունենում է ազդեցություն։ Ոչ, չեմ կարող հերքել, բայց ակնհայտ է, որ ժողովրդի, հենց բարիբունի իմաստով, ժողովրդի մոտ դա չի կարող ազդեցություն ունենալ։ Ընդ որում իրենք անդադար ժողովուրդ են ասում, չի կարելի ժողովրդի անունն այդպես հենց այնպես առանց
concret ճափումների ժողովրդի մասին խոսել, ժողովրդի անունից խոսել, ասում են ժողովուրդը չի պահանջում։ Դե իրենց ցայն են տվել, պարոն Բաբայան։ Իրենց ցայն են տվել Հայաստանի Հանրապետության ընտրելու իրավունք ունեցող անձանց ընդամենը 32% կամ 34%։ Այդքանի անունից էլ խոսում են։ Այդքանի մեջ բազմաթիվ մարդիկ այսօր իրենց հայհոյում են։ Պարոն Բաբայան։ Այդ թվում ներողություն, իրենց խիստ մերձավոր շրջանակում։ Այդ թվում իրենց այն պատգամավորները, որոնք այդ մարդիկ ցայն են տվել, չէ՞ որ ամեն պատգամավոր հետևում կանգնած են մարդիկ, թե նրանք լուսապարկ են իրենց համար։ Բայց այնուամենայնիվ նրանց մեջ կան մարդիկ, որոնք որ ունեն ընտրողներ, 20, 30, 50, նույնիսկ իրենց 34%-ն այլևս կեսից ավելի, ես չգիտեմ, հանրության մոտ գուցե 5-ից 10% գուցե։ Այն մարդիկ, որոնք պետական ծառայողների հետ ունեն փոխկապակցվածություն, ստիպված են իրենց աջակցությունը հայտնել։ Գուցե կա դա, բայց դրանով պետության հաշվին իշխանություն պահելով որևէ արդյունքի դրական իմաստով չեն հասնելու։ Մենք պատմությունից բազմիցս տեսել ենք պետության հաշվին իշխանություն պահելու հետևանքները, դրան դաժան են։ Հիմա այս անգամ հետևանքները որոնք են լինելու, չնայած արդեն ունենք հետևանքները, այնուամենայնիվ այս վարչապետ Կոչեցյալը ամեն ինչ անում է, որ իր նկատմամբ այդ հետևանքը լինի դաժան, որովհետև եթե կային մարդիկ, որոնց այդ իր կողմից անցկացվող արտահերտ ընտրությունները հույս էին որոշակի առումով ներշնչել, ապա նա դրան էլ դեմ գնաց։ Այսինքն այս մարդն անում է ամեն բան, որպեսզի ես այլևս օրինակ չկարողանամ ինձ մոտեցած քաղաքացուն ասել, որ չի կարելի քո առաջարկ գնանել, որը կապված է օրինակ զենքի ուժով վանփոխելու։ Գալու է մի շրջան, որ նրանք ոչ ինձ են լսելու և որևէ մեկին չեն լսելու, նրանք ճարահացյալ անելու են իրենց քայլերը։ Իսկ դա չեմ պատկերացնում, թե ինչպես կարող եմ ես որևէ դրական տեղ հասնել։ Այսինքն մարդկանց մեջ ցասումն է ահագնանելու, պարոն Բաբայան։ Մարդիկ ժամանակից եկել է քաղաքացու վրեժի ժամանակը, և մարդիկ զարմանում են, թե ինչու է այդ մասին խոսում մի մարդ, ով եթե եթե ցուրտ չի, ապա դավաճան է։ Մարդիկ արդեն վրեժից են խոսում։ Սրա մասին է խոսքը, որը իմ համար վտանգավոր է։ Պարոն Բաբայան, նախադեպերից խոսենք, որոնք հիմնականում կապված են լրագրողների և լրատվամիջոցների հետ, մասնավորապես ազգային ժողովի։ Այո, օրինակ մեր լրագրողին չհավատարմագրեցին ազգային ժողովում, դուք ազգային ժողովում եք եղել, լրագրողների հետ եք միշտ աշխատել, երբևէ նման դեպքեր եղել են նախկինում, և ինչու են այսքան շատ զգուշանում և վախենում լրագրողներից ներկայիս իշխանությունները։ Որովհետև 44 օր մեզ ստել են պատերազմի ժամանակ, դրանից առաջ են իհարկե շատ ստել, բայց ամենածանր ժամանակաշրջանում մեզ ստել են, և նրանք ուզում են, որ հանրությունը մշտապես ապրի իրենց տված ստերի մեջ, ուզում են, որ որևէ մեկը չբացահայտի այդ ստը։ Մենք դրա համար ենք տեսնում, չէ՞, անանուն աղբյուրների հետ կապված օրենքի փոփոխություն, այո, արդեն նախագծեր են, ֆեյքերի հետ կապված ինչ-որ փոփոխություն, ընդ որում ֆեյքերի իշխանությունը խոսում է ֆեյքերի դեմ պայքարից։ Այս մարդիկ ուզում են, որ որևէ մեկը ճշմարտությունը չբացահայտի։ Այս մարդիկ ուզում են, որ ինչպես 44 օր ռազմական դրության, պատերազմի ժամանակ ռազմական դրության ընթացքում արգելված էր մամուլին և քաղաքացիներին խոսել ճշմարտության մասին, նրանք ուզում են, որ մշտապես այդպես լինի։ Նրանք կարծում են, թե այդպիսով կարողանալու են իրենց իշխանությունը երկար պահել։ Բայց չի լինում երբևէ այդպես, որովհետև ի վերջո ինչ-որ մի տեղից դուրս է գալիս այդ ուժով պահած ինֆորմացիա։ Այս նույն աղբյուրներին բացահայտելու մասով օրենքի նախագիծը որքանով է ոտնահարում լրագրողների իրավունքները։ Վերադառնալով նախորդ հարցին, ձեր լրագրողի հետ կապված ասեմ, որ որպես իրավապաշտպան, իմ իրավապաշտպան գործունեության շրջանակներում ես մանրամասն ուսումնասիրության եմ ենթարկել հարցը և բազմաթիվ հարցումներով ունեմ բազմաթիվ պատասխաններ։ Կարող եմ հաստատապես ասել, որ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար անձնակազմը թույլ է տվել հանցագործություն, որի մասին ես շուտով հանդես կգամ հայտարարությունով և կներկայացնեմ հաղորդում հանցագործության մասին։ Օրինակ, որ ձեր լրագրողը նախկինում թույլ է տվել նրան հավատարմագրման կարգի խախտում, և դրա հետևանքով նրան այսօր այս նոր նստաշրջանի համար չեն հավատարմագրում։ Այդպիսի մերժման հիմք հավատարմագրման կարգում գոյություն չունի։ Օրինակ, որ կա գրություն, որը նաև ինձ հաստիագրված գրության մեջ դրան հղում են արել, ձեր խմբագրին, գլխավոր խմբագրից պահանջել են փոխել լրագրողին, այդպիսի լիազորություն նրանք չունեն։ Առնվազն
քրեական օրենսգրքի երկու հոդվածներով նախատեսված արարք են կատարել՝ պաշտոնական լիազորությունների անցում և լրագրողի օրինական բնականոն գործունեությունը խոչընդոտում։ Հիմա ով է պատասխանատու այս խախտումների համար, ազգային ժողովը, թե տվյալ Պաշտոնյանն, ով չի հավատարմագրել մեր լրագրողին։ Այն Պաշտոնյան, որը թույլ է տվել ենթադրել հանցագործությունը։ Այն Պաշտոնյան, որը պահանջել է փոխել լրագրողին և վերջնական արդյունքում պարտավորություն ունենալու հավատարմագրել, ապօրինի չի հավատարմագրել։ Ով պետք է լուծի հարցը, հարցը պետք է լուծեն իրավապահ մարմինները։ Կոնկրետ դատախազությունը կամ նրա հանձնարարությամբ հնչական որևէ մի մարդ։ Դատախազությունից պետք է հույս ունենալ այս օրերին, երբ անընդհատ կասկածի տակ է դրվում, երբ դատախազ և ամբողջ դատախազության աշխատանքը։ Այն, որ այս գլխավոր դատախազը բարձրաշան պաշտոնյաների նկատմամբ չի կարողանում որևէ գործողություն իրականացնել իր իրավապահ համակարգին բնորոշ, վաղուց հայտնի է մեզ։ Աչք են փակում, հանցավոր անգործություն են ցուցաբերում, բայց հիմա մենք կտեսնենք, արդյոք միջին և միջինից ցածր պետական պաշտոններ զբաղեցնող անձանց նկատմամբ գոնե կկարողանան իրենց առաքելությունն իրականացնել, գոնե այդ մասով հանցագործություն կկարողանան բացահայտել և մեղավորին ենթարկել պատասխանատվության։ Մեծ հույսեր անկեղծ ասած չունեմ, բայց առնվազն հանրությունը կտեսնի, որ մենք գործ ունենք մի դատախազի հետ, որը Նիկոլ Փաշինյանի գրպանի դատախազն է, ինչպես կուզեն, այնպես կան։ Պարոն Բաբայան, օրենքի նախագծից խոսենք աղբյուրների բացահայտման հետ կապված, նորից հարցը, որքանով է սա լրագրողների իրավունքները ոտնահարում, որովհետև կարծես թե մեր պրակտիկան մենք չենք պատկերացնում առանց այդ անանուն աղբյուրների։ Գիտեք, ընդհանրապես ժուրնալիստիկայում այդ աղբյուրների չբացահայտելը լրագրության զարգացման, լավ լրագրության հիմնական սկզբունքներն են, հիմնական հնարավորություններն են։ Բայց իրենք հակառակն են ասում, որ ուզում են գնալ դեպի որակյալ լրատվություն։ Ինչ կապ ունի սա որակյալ լրատվության հետ։ Գիտեք, նրանց մեծ մասը նախկինում իրականացրել է լրագրողական գործունեություն։ Նրանց գլխավորն էլ անհաջող մի խմբ։ Օրենքի նախագիծ ներկայացնողն էլ է լրագրողը։ Եվ հիմա նրանց հետ խոսել լրագրողի իրական գործունեությունից երևի թե անիմաստ է, որովհետև նրանք պղծում են ամեն ինչ, նրանք մի բան են, այս կյանքում մի սրբություն ունեն, դա իրենց աթոռն է և պարգևավճարները, ասում ենք ինչի չեն գնում արտահերթ ընդդիմությունների, որովհետև գիտեն, որ կզրկվեն իրենց պարգևավճարներից, մի քանի 100,000 կամ 1 միլիոն կամ 1,5 միլիոն դրամից, որովհետև իրենք կյանքում ոչինչի պիտանի չեն, իրենք որևէ տեղ այլևս չեն կարողանալու որևէ գործունեությամբ զբաղվել և վաստակել իրենց տունը ընդամիտը պարելու գումար։ Պարոն Բաբայան, և իմ վերջին հարցը վերաբերում է իրավաբանական համայնքին, որովհետև այս համայնքին վերաբերել ևս մեղադրանքներ իշխանության կողմից շատ են, որովհետև առաջին անգամ էր կարծես, թե որ այս համայնքը ևս փորձեց ակցիաներ իրականացնել և տարբեր պահանջներ ներկայացնել իշխանություններին, նրանք ասում են, որ սրանք ևս քաղաքական բնույթի ակցիաներ են, հիմա ստեղծված իրավիճակում որքանով պետք է լինի իրավաբանների, փաստաբանների ներգրավվածությունը և այս ակցիաները իսկապես քաղաքական են, թե քաղաքացիական։ Նկատի ունենք իրավաբանների ակցիաները։ Այո։ Նաև ներգրավվածությունը քաղաքական պրոցեսներ։ Պետք է նկատենք, որ պատերազմից հետո, այս դավաճանական վերջաբանից հետո որևէ ակցիա քաղաքական չէ, սոսկ քաղաքական չէ։ Դրա մեջ հայրենիքի փրկության տար կա։ Եվ հենց պատահական չի, որ շարժման անունն էլ այդպիսին է, հայրենիքի փրկության շարժում։ Եվ միայն այն, որ հավաքվել են 17 քաղաքական ուժեր, ընդ որում նրանց մեծ մասը իրար հետ ունեն լուրջ հակասություններ, խոսում հենց այն մասին, որ սա սոս քաղաքական խնդիր չէ։ Եթե 17 քաղաքական ուժերը հավաքվել են քաղաքականությունից վեր գաղափարի շուրջ, ապա փաստաբանները, իրավաբանները, նրանք մասնագետներ են, որոնք մտահոգված են իրավական պետություն ունենալու համար։ Այս մարդիկ դեռևս 2.5-3 տարի, երբ որ սրանք եկան իշխանության, ամեն օր ձայն են բարձրացնում իրավական պետությունը քանդելու մասին, ամեն օր գործողություններ են իրականացնում, որպեսզի իշխանությունը չհաջողվի քանդել իրավական պետությունը։ Հավատացեք, եթե այն մասնագետները, իրավաբանները, փաստաբանները, իրավապաշտպանները այդքան ձայն չբարձրացնեին, այդքան հաճախ չխոսեին, մենք վաղուց կորցրած կլինեինք ամեն ինչ, վաղուց։ Էլի կորցրել են շատ բաներ, որ իրավական դաշտում բավականին լուրջ բաներ են կորցրել, բայց եթե այս մարդիկ չլինեին, մենք վաղուց չէինք ունենալու ոչինչ։
Շնորհակալ եմ զրույցի համար։